Լևոն ջան, շնորհակալ ենք քեզ հրավերի համար, այս գեղեցիկ համերգային, կայացած համերգի համար եւ Մշակութային Հայաստան Գայանե ռազմահայրենասիրական միության պատվոգրով պարգեւատրվում է Արարատի համայնքապետարանի կրթության, մշակույթի, սպորտի, երիտասարդության հարցերի բաժնի մասնագետ, հաղորդավար, դերասան, երգիչ, Ավետիսյան դերասանական դպրոցի ղեկավար Արամ Ավետիսյանը, անբասիր աշխատանքային մանկավարժական ակտիվ գործունեության, տարածաշրջանի մշակութային կյանքում զարգացման գործոններ դրած ավանդի եւ հասարակական ակտիվ աշխատանքների համար եւ Հայաստանի Հանրապետություն, Մշակութային Հայաստան, Գայանե ռազմահայրենասիրական միություն, Կոմիտաս վարդապետ մեդալ։ Շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք։ Արժանի ես։ Շնորհավորում ենք։ Եվ ուզում եմ ներկայացնեմ, սիրելի հյուրեր, մեր Հայաստանի Հանրապետության հաղթանակ ազատամարտիկների բրիգադի հրամանատար գեներալ լեյտենանտ Արսեն Ամիրխանյանի կողմից ունես պատվոգիր եւ պատվոգիրը կհանձնի հաղթանակ բրիգադի կանանց խորհրդի նախագահ զոհվածի այրի մեր շատ սիրելի տիկին Ալետա Զաքարյանը։ Եվ շնորհակալ ենք, որ միշտ հրավերում եք եւ մեր կողքին եք։ Հերթ առա։ Ինձ հետաքրքիր չէ մնացած։ Շնորհակալ ենք հրավերքի համար։ Միշտ Ժամանակի սուղ լինելու պատճառով այսպես ստացվեց, դեն սա էլ հետաքրքիր է։ Արամ ջան, մենք մեր պատվոգիր քեզ Աշխարհի հայերի միության կողմից պարգևատրվում է Արամ Ավետիսյանը որպես տարվա լավագույն երիտասարդ մշակութային գործիչ։ Շնորհավորում ենք։ Եվ բոլոր պարի խմբերի ղեկավարները նույնպես պարգևատրվել են Անիմուս կինո եւ թատրոնի ստուդիայի պատվոգրերով եւ Աշխարհի հայերի միության կողմից նորից պատվոգրերով։ Շնորհակալ ենք։